Օրդարանականներ, մենք ապրում ենք հայ ժողովրդի և հայոց պետականության պատմության կարևորագույն կետերից մեկում, երբ ողջ հայ ժողովուրդը միաբանված ոտքի է ելել նոր և փառապանց էջ բացելու մեր պատմության մեջ։ Այդպես էր 1918-ի մայիսյան օրերին, երբ ցեղասպանությունից փրկված փշուրները, հաղթահարելով սով և համաճարակ, աշխարհակահաղակական բարդագույն իրավիճակ, գնաց սարդարապատ և նվաճեց ապրելու իր իրավունքը և պետություն ունենալու իր իրավունքը։ Այդպես էր 1988-ին, երբ հայ ժողովուրդը, թոթափելով մի հսկա կայսրության մեջ ձևավորված տասնամյակների հոգեբանական բարդությունները, ոտքի ելավ և վերականգնեց անկախ պետականությունը և ազատագրեց Արցախը։ Այդպես է հիմա, երբ հայ ժողովուրդը, չհանդուրժելով այլևս անարդարությունը կյանքի բոլոր ոլորտներում, հրաժարվելով այլևս տանել ստրկությունը, ցանկանալով ապրել ազատ և երջանիկ Հայաստանում, ոտքի ելավ հանուն արժանապատվության և ազատության։ Հիմա, երբ համազգային զարթոնքը այն երևակայելի նոր հնարավորություն է բացում մեր երկրի համար։ Եվ ահա այսօր, 2018 թվականի մայիսի 1-ին, այստեղ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում պատիվ ունեմ ներկայացնել այդ համաժողովրդական շարժման, այդ համազգային զարթոնքի թեկնածուին, Նիկոլ Փաշինյանին Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում։ Թեկնածություն, որին ազգային ժողովում առաջադրել է ելքխմբակցությունը, թեկնածություն, որի սատարելու մասին հայտարել են Ծառուկյան Դաշինք և Հոյիդա խմբակցությունները, թեկնածություն, որին առնվազն չխոչընդոտելու մասին հայտարել է Հանրապետական խմբակցությունը։ Ձեր թույլ տվությամբ կներկացնեմ թեկնածուի կենսագրությունը։ Նիկոլ Վովայի Փաշինյան ծնվել է 1975 թվականի հունիսի 1-ին Իջևանում, ավարտել է Իջևանի թիվ 1 միջնակարգ դպրոցը, 1991-95 թվականներին սովորել է Երևանի պետական համալսարանում, ավարտական 5-րդ կուրսում քաղաքական դրդապատճառներով հեռացվել է ԵՊՀ-ից, 1992-ից զբաղվել է ակտիվ լրագրությամբ, աշխատել է դպրություն, Հայաստան, լրագիր, լրագիրոր, մոլորակ թերթերում, 98-ին հիմնադրվել է օրագիր օրաթերթը, որը 99-ի դատական որոշմամբ փակվել է քաղաքական դրդապատճառներով, 99-ին նշանակվել է հայկական ժամանակօրաթերթի գլխավոր խմբագիր, այդ պաշտոնը զբաղեցրել է մինչև 2012 թվականը։ 1999-ի օգոստոսին քաղաքական դրդապատճառներով դատապարտվել է 1 տարվա ազատազրկման։ Ավելի ուշ վերաքննիչ դատարանը ազատազրկման ի կատարածումը հետաձգել է 1 տարով, ինչի արդյունքում ազատազրկումն ի կատար չի ածվել։ 2007-ին եղել է այլընտրանք հասարակական քաղաքական միավորման հիմնադիր անդամ։ 2007-ի խորհրդարանական ընտրություններում եղել է իմպիչմենտ դաշինքի համամասնական ցուցակի առաջին համարը։ 2008 թվականի նախագահական ընտրություններում նախագահի թեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանի նախընտրական շտաբի անդամ։ 2008 թվականի մարտի 1-ից հետո, լինելով հետախուզման մեջ, 1 տարի 4 ամիս անցկացրել է ընդհատակում։ 2009 թվականի հուլիսի 1-ին ինքնակամ ներկայացել է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն, որտեղ ձերբակալվել է և 2010 թվականի հունվարին դատապարտվել է 7 տարվա ազատազրկման, 2008 թվականի մարտի 1-ին զանգվածային անկարգություններ կազմակերպելու մեղադրանքով։ 1 տարի 11 ամիս անցկացնելով բանտում, ազատ է արձակվել 11-ի մայիսի 27-ին համաներման որոշմամբ։ 2012-ի խորհրդարանական ընտրություններում ընտրվել է ազգային ժողովի պատգամավոր Հայ ազգային կոնգրես դաշինքի համամասնական ցուցակով։ 2012-13 թվականներին եղել է ազգային ժողովի էթիկայի հանձնաժողովի նախագահ։ 2013 թվականին հիմնադրել է քաղաքացիական պայմանագիր հանրային քաղաքական միավորումը։ 2013-15 թվականներին եղել է այդ միավորման կառավարման խորհրդի անդամ։
2015 թվականից քաղաքացիական պայմանագիր հանրային քաղաքական միավորման հենքի վրա ձևավորված համանուն կուսակցության վարչության անդամ։ 2016 թվականի մայիսին եղել է առաջնագից մեկնած քաղաքացիական պայմանագիր կուսակցության կամավորական ջոկատի հրամանատար։ 2017 թվականի ապրիլի 2-ի ազգային ժողովի ընտրություններում ելք դաշինքի ընտրական ցուցակով ազգային ժողովի պատգամավոր է ընտրվել Երևանի կենտրոն, Էրեբունի, Նորքմարաշ եւ Նուբարաշեն վարչական շրջաններն ընդգրկող թիվ 4 ընտրակ տարածքից։ 2017 թվականի մայիսից ելք խորհրդարանական խմբակցության ղեկավարն է, ամուսնացած է, ունի 3 դուստր եւ 1 որդի։ Ես ուզում եմ նաև մեկ անգամ եւս հայտարել, թե որոնք պիտի լինեն Նիկոլ Փաշինյանի գլխավորելիք ժամանակավոր անցումային կառավարության գործառույթները։ Առաջին՝ համերաշխություն, իսկապես համազգային քաղաքական համերաշխություն։ Անցյալի սխալների բարձրաձայնումը ոչ թե պիտի խոչընդոտի այդ համերաշխությանը, այլ ճիշտ հակառակը՝ դառնադաս, դառնափորձառություն եւ ուղի հարթի դեպի զարգացման ճշմարիտ ճանապարհը։ Սրանք սոս բարեր չեն, սա մեր հավատամքն է։ Երկրորդ, այս կառավարությունը պիտի ապահովի երկրի բնականոն գործունեությունը, սկսած սահմանների պաշտպանությունից եւ ֆինանսական համակարգի կայունությունից, վերջացած ընթացիկ առաջացող խնդիրների օպերատիվ լուծումով։ Այս կառավարությունը նաև պիտի դնի այն սոցիալ-տնտեսական հիմքը, հղի այն սոցիալ-տնտեսական ուղերձները, որոնք պիտի նախանշեն հետագա զարգացման քաղաքականությունը։ Երրորդ, պետք է բարեփոխվի ընտրական համակարգը։ Առաջին հերթին բնականաբար խոսքը ընտրական օրենսգրքի եւ ընտրական համակարգի վրա ազդող հարակից օրենքների փոփոխությունն է, փոփոխության մասին է, ինչպես նաեւ ընտրական համակարգի ֆունկցիոնալությունը կատարելագործող վարչական փոփոխությունների մասին է։ Եվ վերջապես չորրորդ, արտահերթ խորհրդարանական ընտրությունների կազմակերպում։ Ընտրություններ, որոնք կլինեն իսկապես ազատ, իսկապես արդար, իսկապես ժողովրդավարական, եւ ընտրություններ, որոնց ընթացքն ու արդյունքները որևէ կասկած չեն առաջացնի որևէ մեկի մոտ։ Ես դիմում եմ ձեզ։ Ես խնդրում եմ բոլորիդ, դադարեցրեք ինքնապաշտպանական ռեակցիան այս փոփոխություններին, ինքնապաշտպանության կարիք չկա։ Պաշտպանեք հայոց պետականությունը գոնե առաջիկա ժամերի ընթացքում։ Մի առաջնորդվեք անձնական խմբային նեղ շահերով։ Դադարեցրեք քաղաքական հին մեթոդներով զանազան սցենարների խաղարկումը։ Եվ իբրև մեր պետության, պետականության, ժողովրդի մասին մտածող իրական պետական այրեր, օգնեք միահամուռ ուժերով, միասին լավագույն հնարավորը քաղել մեր երկրի համար ստեղծված հիրավի պատմական եւ բացառիկ այս հնարավորությունից։ Ես կոչ եմ անում կողքրվարկել Հայաստանի քաղաքացիների լիակատար աջակցությունը վայելող թեկնածուի Նիկոլ Փաշինյանի օգտին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան։ Պարոն Միրզոյանին հարցերով դիմելու համար խնդրում եմ հերթագրվել։ Ամեն հարցեր չկան, դու կարող ես զբաղեցնել ձեր տեղը։ Ձայնը տրվում է վարչ